առաջնագծում կանգնած բոլոր զինվորների, սպաների դրամադրությունը գերազանց, մենք միշտ պատրաստ ենք մեր գործը կատարել լիարժեք։ Բոլորս կանգուն ենք ոգով, մարտական ոգով ենք ու ամբողջ աշխարհի հայրերը մեզ հետ են։ Ոչ մի տարբերակ չունի հակառակորդը, բայց հաղթելու այս պատերազմում մենք պիտի հաղթենք։ Դիրքերում սաղ մեր զինվորն են, դուխով են, այն ամեն մեկը մտած պոստը շատ դուխով է, շատ լավ է, իրան ազգում։ Մեր ստորաբաժանները միշտ պատրաստ են հակառակորդին հակահարված տան և իրանց հետ շպրտեն ինչպես միշտ։ Ես չի պատրաստում եք ուրիշ հողեր գրավենք, մենք մեր հողի համար ենք պայքարում, մեր հողին ենք կռիվ տալիս։ Եթե անգամ հնարավորություն ունենայիք մի փոքր այստեղ լինելու, կտեսնեիք, հա, ոնց են այս սրիկաները փախուստի դիմում վախեցած մեր հզոր բասկի ուժից ուղղակիորեն։ Համախմբվածության շնորհիվ, որ հաղթանակը ավելի մոտիկ է մեզ։ Ամեն ինչ անելու եմ ու ինքս բոլորը նպատակ ունեմ, որ առաջինը հասնեն իրենց մայրերին, քույրերին ու ընկերուհիներին ու ամենաշատն էլ իրանց խաթր, այս ամեն ինչը պետքա վերջացնեն։ Շնամին ոչ մի կերպ չի կարող անցնի սահմանը և ուզում եմ վստահեցնեմ բոլորից, սաղը հանգիստ եղեք, ամեն ինչ գտնվում է մեր ձեռքերում, իրավիճակը լրիվ վերահսկելի է և պատմությունը ցույց է տալիս, որ Շնամին շատ անգամներ է փորձել դիանալ Արցախին, թե Հայաստանին, սակայն ոչ մի անգամ նրան չի հաջողվել։ Ուղղակի փայլուն մարտիկներ են, մարտիկներ, որոնք գերազանցությամբ տիրապետում են մարտական գործին։ Մենք ուժեղ ենք, ուրախ ենք, ամեն ինչ շատ լավ է, սպասեք կգանք։ Իսկ մամայիս կուզենայի փոխանցել, որ ման ջան մի հատ թաթարբորան ինտի վրա տիայիկա։ Մամ ջան, պապ ջան, միշտ ճպտացեք ձեր ցավատանը։ Մենք տղա եք մեծացրել, բան եկել եմ ստե, որ դեզ պահեմ, ձեր ապահովությունը պահեմ, մամ ջան։ Մամ ջան, պապ ջան, ձեր ցավը տանի, միշտ ուրախ, դուխով, ձեր տղեկն է միշտ ծզնել դուխավաննա։ Մենք միշտ առաջ ենք ետում, վաբշի մի մտածեք, ստա ամեն ինչ լավ է։ Տատ ջան են խաղողի թփով տոլմեն պատրաստի, որ հեսա գալու եմ, ուտենք իրար հետ։ Հետ ենք գալու ու ելնելու է սաղ լավ, այս հաղթանակը, այս պատերազմը կարելու ենք, հաղթելու ենք։ Իմ բոլոր հարազատներին, բոլոր հայ ազգին, բարևում ենք մեր կողմից, ամեն ինչ նորմալ է մեր մոտ, արխային եղեք, հաղթել ենք, միշտ էլ հաղթելու ենք։ Ծնունդը տա ցավը տանը։ Շնորհավոր ենի։ Անդես կայուն տղա, մի տարուց բանակ ես գալու ես մոտ, ես ցավը տանը։ Ծնունդը շնորհավոր աղբերես։ Այս պատերազմի հաղթանակը անքննարկելի մերն է լինելու։ Արդեն մերն է։ Ընկերուհի ունես։ Չէ, ես ես աշիկա։ Որ քո կյաս աղաց թխլանենք, բարբադանենք։ Հաղթելու ենք։